Satu mobil kereta kalau tabrak motor. Պատերազմի առաջին ժամերն են կազմուպատրաստ բժշկական գումարտակի անձնակազմը հայրենիքի պաշտպաններին հրկելու առաքելությամբ Արցախում է եւ շտապում է տեղակայման վայր Իշխանածոր։ Սեպտեմբերի 28-ին հասել ենք Իշխանածոր, քանի որ ԱԹՍ-ներ էին պատտվում, սկզբից որոշել էինք, որ վրաններ բացազատենք եւ մեր բուն գործողությունը կատարենք ոնց որ հարկն է դաշտային հոսպիտալի, բայց այդ ԱԹՍ-ների արկայության պայմաններում դա է անհնարին դարձավ եւ գյուղի ամբուլատորիան դարձրեցինք մեզ հոսպիտալ ու սկսեցինք մեր առջև դրված խնդիրները կատարել։ Նարեկը գումարտակի կազմում բուժակ էր ծառայում։ Պատերազմի ժամանակ նրա ուսերին ամենաբարդ խնդրի կատարումն էր դրված՝ հասնել մարտական գործողության ամենաթեժ բնակից՝ ջրական եւ վիրավոր զինվորներին դուրս բերել կրակի գոտուց։ Բուժակների աշխատանքը ճիշտ է, ամենակարևորներից է եղել, քանի որ մարտական կյանքի հետ գործ ունես ու քո ամեն մի սխալի պատճառով կարա մարտական կյանք կորի։ Փորձել ենք անել անհնարինը ու տենց էլ եղել է։ Վտանգը միշտ կար, այդ ԱԹՍ-ների արկայությունը միշտ կար, այդ հրանոթների պայթյունները միշտ կար, էլ չեմ ասում ինքնաթիռը, որ սկզբի օրերին ինքնաթիռն էլ էր արդեն մեր հետևից ընկնում։ Կիսվելով էլներ պետք է անեինք, որովհետև այդ են խնդիրը չի, որը կարաս չանես կամ անտեսես կամ տենց մի քիչ քիչ անես, մի քիչ վատանես, որովհետև ցանկացած բան, որ դու որոշակի բացթողում կարող ես ունենալ, այդ բացթողումը մարդկային կյանքի արժեք կարա ունենա։ Իսկ մարդկային կյանքի արժեքը չիմանալով երբեք բուժ ծառայող չես կարա լինես։ Մանուկը նույնպես առաջնագծի բուժակներից է, վիրավոր զինվորներին առաջինը ձեռք մեկնողներից մեկը։ Ընդ որում գումարտակում ամենաերիտասարդն էր, որ պատերազմից ընդամենը 10 օր առաջ էր համալրել զինվորականների շարքերը։ Ինֆորմացիա ենք ստանում, որ կոնկրետ տեղում կան վիրավորներ, արդեն ըստ անհրաժեշտության մի կամ երկու մեքենա որ շարժվում էր դեպի իրանց ընդառաջ կամ կոնկրետ ինչ-որ վայր, որտեղ որ տեղակայված էր կոնկրետ ստորաբաժանումը, ճանապարհը հեշտ չէր։ Տեղանքին էլ ծանոթ չլինելու պատճառով դժվարություններ շատ-շատ էին առաջանում, բայց քանի որ նրանք հրաշք վարորդներ մեր հետ, որ կարում էին առանց լույսի էլ վարեին մեքենան, կարում էին դաժե ձեռը հանեին պատուհանից դուրս, ֆանարիկով լույսը պահեին, տենց վարեին մեքենան, մեզ են որ ասում ապահով հասցնում էին կոնկրետ որտեղ որ անհրաժեշտ էր, որտեղ որ մեզ վիրավորներն էին սպասում։ Օրյան բալուս 25 կիլոմետր պետք է քայլենք։ Այդ ապահով վարորդներից մեկն էլ պատերազմ կամավոր մեկնած Սերգեյն է։ Ամենաանանցանելի, մութ եւ անդադար հրթիռակոծվող ճանապարհներով օրը 10 անգամներ Սերգեյը բուժակներին հասցնում էր բնակեցեր եւ նրանց օգնում տարհանել զինվորներին։ 10-ին 20 ժամով դուրս ենք եկել, երկու վարորդ էինք այդ ուղղության վրա, չէինք հասցնում իրար փոփոխել, որտեղ շատ էին վիրավորները։ Իրականում շատ դժվար աշխատանք էր, բայց այդ աշխատանքը հեշտացնում էր կոլեկտիվի ջեմ, ճիշտ տղաներին ընդամենը 1-2 օր էի ճանաչում, նոր էի իրանց հետ ծանոթացել, բայց այնքան լավն էին տղաները, որ իմ մոտ տեն տպարությունը ոնց որ 100 տարի իրանց ճանաչում ու շատ հեշտ է ամեն ինչը, մեկս մյուսին թիկունքը պահելով, մեկս մյուսի համար։ Եվ այդպես իրար թև ու թիկունք տղաները օրը շուրջ 20 անգամ նետվում էին դեպի խրամատները, վտանգելով սեփական կյանքը, ծանր վիճակում գտնվող զինվորներին վտանգավոր գոտիներից դուրս բերելու եւ վայրկյան առաջ հոսպիտալ հասցնելու համար։ Մղում էր այն, որ դու գիտես հայ է ու քո կարիքն ունի, ոնց կարաս հայ զինվորին անօգնական թողնես ու չգնաս հետևից։ Այդ նույն պարագայում ես կարարի լինեի վիրավոր ու իմ ընկերը կար ինձ օգներ, ես բոլորին որպես իմ ընկեր եմ ընդեղ նայել։ Անկախ ամեն ինչից, այդ պահին դու չես գիտակցում այդ վտանգը, որ շրջապատում է քեզ, քո համար առաջնահերթությունը, որ այնտեղ մարդ կա, ով ցավի մեջ է, ով ունի քո կարիքը, ու դու ես իրա միակ հույսը ապրելու։ Հայրենիքի յուրաքանչյուր հողակտորի պաշտպանության համար չխնայել անգամ ամենաթանկը։ Այս սկզբունքով էին առաջնորդվում ինչպես խրամատում պայքարող զինվորները, այնպես էլ բժշկական գումարտակի անձնակազմը։ Բոլորը ինչ կարողացան արեցին։ Իրականում այնպիսի զինվորների իր այնտեղ տենում, որ չէր պատկերացնում, որ կարա մարդը այդպիսի բաներ անի։ Սպաները իր տեսնում, որոնք 3-4 հոգով մնացել էին խրամատում, ընդհանուր մի գիծ էին պահում, որպիսի օգնությունը հասնի։ Իդեպ այդ ընթացքում է 3 տեղից վիրավոր։ Բուժակները իր տեսնում, որոնք մանուկի նման, որոնք
10 օրեր ընդամենը, որ պաշտպանության նախարարության կազմում էին, այնպիսի հերոսություններ էր անում, որը մեծ մարդիկ չէին կարող անել։ Իրականում բարերով այդ ամեն ինչը պատմել հիմա, թե այնտեղ ինչ ա եղել, ոչ մեկ չի կարող։ Տղաները պատմում են, որ ոչ միայն զինվորների կյանքն էին փրկում, այլև հասցնում էին նաև միմյանց պաշտպանել։ Մանուկը հիշում է, որ իշխանատորից նահանջելուց առաջ վերջին վիրավորին սպասելիս հայտնվել է թշնամու ուղիղ նշանառության տակ, և դժվարին իրավիճակում այս անգամ իրեն օգնության է հասել իր մարտական ընկերը Սերգեյը։ Մնացել էինք մի քիչ վատտեղ, մի քիչ շատ վատտեղ, ու արդեն թշնամին շատ մոտ էր, ընկել տենց տեսա մի հատ ուազ է գալիս, ցենց հետևից փոշին ուազն էլ շատ վատ վիճակում էր իրականում, ցենց դռները բացվում, փակվում էին այդ ուազի, ցենց մեկ էլ եկավ կանգնեց մեր Սերգեյին, ու ցենց երբ որ արդեն իրավիճակը բացատրեց, թե ինչ իրավիճակ է իրականում մոտակա մի քանի կիլոմետր շառավիղով, որ զարմաց, ասեմ, լավ, ինչքան ուժեղ կարա լինի մարդ տեսակը, որ իրա սեփականը դնի մի կողմ ու գա տենց իմ հետևից, ոնց որ մեր բուժակներն էին միշտ հասնում վիրավորներին, ձեւ ես նստեցի մեքենան եւ հասա մեր տղաներին, դուրս բերեցի այնտեղից եւ բերեցի մեր տեղակայման վայր։ Շրջափակում չկար, բայց թշնամին մոտենում էր արդեն իշխանաձորին, շատ մոտ էր, եւ եթե չգնայի իրանց հետից, թշնամու հետ ընդհարման էին արդեն դուրս գալու։ Հրաշքով փրկվելուց հետո բուժակները տեղափոխվում են Կովսական, այնուհետև Սանասար, որտեղ էլ նահանջից հետո շարունակում է գործել բժշկական գումարտակը, ինչև պատերազմի վերջին րոպեն։ Բուժակները վստահաբար շեշտում են, իր մարտական խնդիրը գումարտակը գերակատարել է, շնորհիվ յուրահատուկ անձնակազմի և յուրաքանչյուրի անունացորդ ու անզնորած պայքարի։ Թե տղեկ ընդեղ դաշտում էին կրիվ տալիս, բրիշներն էլ վիրահատարաններում էին կրիվ տալիս մարդկային կյանքի համար, չնայած այն բանի, որ ամեն վարկյան կարար նույնիսկ իրենց կյանքին վտանգ սպառնար։ Մեր ճիշտ աշխատանքի շնորհիվ մի շարք զինծառայողների հնարավոր եղավ փրկել բուժակի աշխատանքից, դաշտից, վիրավորի ճիշտ դուրսբերումից և ճիշտ բուժօգնության ցուցաբերումից սկսած, մինչև թիկունքային ապահովում և վիրահատող բժիշկ ամեն ինչ արեցին, որպեսզի բոլոր զինծառայողների համար արվի մաքսիմալը, որպեսզի փրկվի նրանց կյանքը։ Լաուրա Մամյան, Վոլոդիա Տեր-Աստվածատրյան, Զինուշ։